մենք երբեք չենք ասել դեմ ենք սահմանազատման ու սահմանագծման հակառակը, մենք կողմ ենք սահմանագծման ու սահմանազատմանը իր ճիշտ բովանդակությամբ։ Ենիշը տեղի է ունենում, սահմանազատման ու սահմանագծման հետ ընդհանրապես աղերս չունի։ Սա ուղղակի միակողմանի հանձնման գործընթաց է, որը փաթեթավորում են սահմանազատման և սահմանագծման տակ։ Այս ամեն ինչը հակասում է ներպետական բոլոր իրավական նորմերին, էլ չեմ ասում միջազգային իրավունքին, չեմ ասում պետական, ազգային, հանրային շահին, այստեղ ընդհանրապես դրա մասին խոսնել չի կարող։ Իսկ ինչ վերաբերում է պատերազմին, երևի թե նրանք նկատի ունեն ռազմական գործողությունները, որովհետև պատերազմը ամենալայնամասշտաբ և մահաբեր, արդեն մեզ հայտարարված է հենց մեր ներսից, որովհետև գիտեք, ասում եմ, պետք է հրաժարվենք մեր ինքնությունից, պատմությունից, որտեղ դա խանգարում է մեզ և մեր վրա միշտ կարող են հարձակվել։ Այն ինչ ռազմական գործողությունները, որպես այդպիսի, միշտ միտված են եղել, որպեսզի պահեն ինքնությունը, արժանապատվությունը, պատմությունը և այսպես շարունակ։ Հետևաբար ես անադառնում եմ միայն ռազմական գործողություններին։ Մեր օրակարգը հաշտության օրակարգը և իրականում խաղաղության օրակարգը, հաշտություն առաջին հերթում ներսում, եթե դուք ներսում հաշտություն չունեցաք, մոռացեք, որ դուք դրսում երբևիցե խաղաղություն կամ հաշտություն կունենաք, և հետո նաև հաշտության և խաղաղության մասին նաև դրսի մակարդակում։ Միշտ իմացեք, պատմության մեջ որևէ ժամանակ չի եղել, որ պարտվածը, նվաստացածը, ստորակարշը կարողանա ապահովի համակարգը այդպիսին, կարողանա ապահովի պետության անվտանգություն։ Ես անձերի մասին չեմ ասում, նվաստացած, ստորակարգ շիվալի, ես ասում ընդհանուր պետությունը այդ վիճակում է, դուք չեք կարող աղերսեք և դուք ստանաք խաղություն։ Ամբողջ աշխարհում աշխարհակաղակական գործընթացների հիմքում այլ խաղի կանոններ են ընկած, այլ բանաձևեր են ընկած, եթե մենք չենք ճանաչում այդ խաղի կանոնները, դա մեզ պատասխանատվությունից չի ազատում, և հետևաբար հակառակ այս գործընթացը ռազմական գործողությունները նվազեցնելու նա միտված, չեզոքացնելու նա միտված, այս տրամաբանությամբ իշխանությունը, դուք տեսել եք, որ միմիայն պատերազմը բերել, միմիայն, և այդ պատերազմը բերել, և ցուցադրում է ադրբեջանցիներին, որ պատերազմ սկսեն, այս շարժումը Սրխազանյան, ասեք, եթե պատերազմ նույնիսկ սկսվի, իմ խորին համոզվում, դա միմիայն լինելու իշխանության հետ, Ադրբեջանի և Հայաստանի իշխանության հետ փոխհամաձայնեցված, մյուս տեսանկյունից եթե նայենք, դա ևս օրինաչափ է, որովհետև ինչ եք կարծում, Ադրբեջանը պետք է ծափերով ընդուներ Հայաստանում ինչ-որ փոփոխություն, որը կտաներ պետականության ամրապնդմանը, բնականաբար ոչ։ Եթե այդ տեսանկյունից նայենք, ապա այդ վտանգը միշտ կարող է լինել, ուրեմն որևիցե բան չպետք է անենք, հակառակը մեր գործողությունները կրկնում են, միտված են, պատերազմը կանխարգելելուն, սրա մասին մենք ավելի երկար խոսելու առիթ համոզված եմ դեռ կունենանք, ես նույնիսկ մեխանիզմները կասեմ, դա ոնց է լինում, որի հիմքում ընկած է պատմականը, գիտականը, պրակտիկը և այն ինչ որ ասում են, ինչքան կապ չունի իրականության հետ, այս մարդկանց միայն այս չգիտեմ հույսը նաև, որ հասարակության մի ստվար զանգված ուղղակի դեռ կմնա, կարողանան պահել ատելության մթնոլորտի մեջ և տեղեկատվական մանիպուլյացիաներ անեն, ասելով այ պատերազմը և այլը, մեկը մեկին թշնամասնելով և այլն, չի լինելու էս ամեն ինչը, այս շարժումը առաջին հերթին հաշտության մասին է, հաշտություն ներսում, հաշտություն դրսում, սրա մասին է խոսքը։ Նաև Փաշինյանն ասում է, որ երբ որ հոգևոր առաջնորդությունը ձախողում են, քաղաքական հայտ են ներկայացնում, ոսկը հոգևորականների մասին է, իսկ հայտարարություն արեցին։ Այդ հարցին այսօր Սրբազանը պատասխանել է արդեն, դրա համար դրան չանադառնամ, բայց ես քիչ առաջ նաև պատասխանեցի, որ սա ազգային է և քաղաքական չի, կամ եթե նույնիսկ ուզում են ասել քաղաքական, քաղաքական ամբողջությամբ այլ հասկացություն է, որի մասին իրենք ցավոք որևէ պատկերացում չունեն, և քաղաքական ասելով երևի թե միայն պատկերացնում են, որ ինչ-որ մեկը պատգամավորական թեկնած պատգամավորի ընտրվելու համար պետք է ինչ-որ մի քարոզարշավ անի, քաղաքականությունը պատկերացնեն միայն այդ նկարով և ինչ-որ լոզումներով, դրա մասին չի քաղաքականությունը, կրկնում եմ, քաղաքականությունը հարատևման փիլիսոփայությունն է, ինչ եք դուք անում, որ լինեք կենսունակ։